Պարոն Ալեքսանյան, մամուլում նաև շրջանառվում է, որ եթե կաթողիկոսի ուղղությամբ ճնշումները շարունակվեն, կաթողիկոսարանը Կաթողիկոսնով է։ Գարեգին բն։ Ես նման անունով կաթողիկոս չեմ ճանաչում։ Կտրիչ Ներսիսյանի ուղղությամբ։ Շատ լավ։ Կաթողիկոսարանը Հայաստանից կտեղափոխվի, դուք նման սցենար։ Հա, ես տեսել եմ այդ լուրը, հանրապետականները, այո, ըստ երևույթին ուզում են մայրաթոռը տեղափոխել, ամենայն հավանականությամբ նկատի ունեն տեղափոխել։ Ինչու լրագրողին պարտադրեցիք, որ կաթողիկոսի ներկա։ Այո, որտեղ երբ որ ասում են Գարեգին երկրորդ, դուք ասում եք չեք ճանաչում, հարցին չեք պատասխանում, լրագրողը ստիպված կիրառում է այն բանը, որ Ստիպված չեմ կիրառում, բայց դուք ինչի եք առհասարակ լրագրողին վերագրում մտքեր, որոնք ձերն են։ Բարեք ջան, Դուք իրեն հարցրեք, հենց ասում եմ ստիպված չեմ կիրառում։ Եք մարդկանց վերագրում մտքեր, որոնք ձերն են։ Ինչու՞։ Ես ձեզ ճնշեցի։ Պարոն Կիրակոսյան, խնդրում եմ իհարկե, բայց մարդկանց մի վերագրեք մտքեր, որոնք ձերն են։ Սենց է կանում։ Ինչ վերաբերվում է ասացին, այսինքն ակնհայտ է, որ հանրապետականները փորձելու են մայրաթոռը տեղափոխել, ընդհանրապես զարմանալի չի։ Կարծում եմ ամենայն հավանականությամբ, քանի որ նախաձեռնողը ՀՀԿ-ն է, շատ կուզենային մայրաթոռը տեղափոխել Բադեն-Բադեն, կլներ մայրաթոռ Սուրբ Բադեն-Բադեն իրանց համար, ու Սերժ Սարգսյանը դիցուք ինչ որ մի կազինո այցելելուց հետո հնարավորություն կունենար մտնել Կտրիչ Ներսիսյանի հետ ինչ որ բլոթ խաղալ կամ մի բան անել, նմանատիպ մի գործողություն կատարել։ Ցանկացած այլ պարագայում սա ուղղակի աբսուրդ է, թե մարդկանց խելագար երևակայությունը ուր ու ինչի կարող է հասնել։ Նախ հերիք չի մեր եկեղեցին ներքաշել են ինչ որ ահաբեկչական գործողությունների մեջ, ինչ առհասարակ երբեք չի եղել ու խայտառակություն է ուղղակի մտածել անգամ, որ հայ առաքելական եկեղեցու arczepiskopos-ը ներգրաված է եղել մարդկանց գյուլելու, մարդկանց ունեցվածքը վառելու գործողությունների կազմակերպման մեջ, ուղղակի խայտառակություն է, սա ուղղակի չեք պատկերացնում, ինչ մեծ խարան ալնելու, այսինքն մեր համար։